Փետրվարի 10-ին ժամը 23:30-ի սահմաններում համեր մեքենայի վարորդը հանդիպակաց երթևեկել է Աբովյան փողոցում, չի ենթարկվել ոստիկանության ծառայողների կանգ առազդանշանին, մեքենան վարել է հետիոտնի համար նախատեսված վայրով, վրաերթի է ենթարկել Պարեկի, դիտավորյալ հարվածել և վնասել է Պարեկային 3 և քաղաքացիների 8 մեքենաներ։ Այս ամենը կանխելու և մեքենայի ընթացքը կանգնեցնելու համար գործադրվել է հրազեն համերի անվադողերի ուղղությամբ։ Վարորդը թողնելով մեքենան Ագաթանգեղոս փողոցի շենքերից մեկի կամարանցման տակ դիմել է փախուստի։ Դեպքի վայր են մեկնել ոստիկանության օպերատիվ խմբեր Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության, ոստիկանության պետ ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Հովանիսյանի գլխավորությամբ։ Ոստիկանները պարզել են, որ համերը շահագործել է Արարատի մարզի Արարատ գյուղի 1997 թվականին ծնված մի բնակիչ։ Նա հայտնաբերվել է Խորենացու փողոցում, ձերբակալվել և ներկայացվել նախաքննական մարմին։ Ձերբակալվածի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է մեթամֆետամին տեսակի թմրանյութին նմանվող բյուրեղանման զանգված։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության կենտրոնական բաժնի պահպանվող հատուկ տարածք, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։